Վահեն Ֆիաջան։ Շնորհակալություն, սիրելի հայրենակիցներ, առիթ ունեցել եմ նաև այս ամբիոնից եւ հրապարակավ պարբերաբար ներկայացնելու, որ տևական ժամանակ Հայաստանի Հանրապետությունում կեղծ քաղաքական օրակարգ է ձևավորվում եւ մտքեր են գեներացվում, որը որ մեր իրականության հետ որևէ աղերս չունի։ Այսօր խորհրդարանում արտահերթ ռեժիմով 24 ժամվա ռեժիմով քննարկում ենք պետաիրավական հարցերի հանձնաժողով արդեն անցած մի գործընթաց դատական համակարգում բարեփոխումներ իրականացնելու այն պարագայում, երբ որ Հայաստանի Հանրապետությունում կան առաջնահերթություններ խնդիրների, ինչի հետ կապված եւս առիթ ունեցել ենք հրապարակային խոսելու եւ ներկայացնելու։ Դրանք են մեր զոհվածների ընտանիքների հետ հետագա սոցիալական ծրագրերը, գերիների հարցը, այդքան ասված եւ որևիցե տեղաշարժ իրական չարձանագրված, վիրավորների, հաշմանդամություն ստացած մեր հազարավոր զինվորների եւ տասնյակ հազարավոր փախստականների մասին, ինչի հետ կապված եւս որևիցե պետական քաղաքականության մասով որևիցե նախաձեռնություն, օրենսդրական նախաձեռնություն, սոցիալական ծրագրի հետ կապված եւս որևիցե խոսակցություն կամ նախաձեռնություն մենք չենք տեսնում, չենք արձանագրում։ Փոխարենը ուզում եմ ասել, որ այն կեղծ թեզերը, այն կեղծ օրակարգերը, այն ապաշնոր քաղաքականությունը վարող պետական բարձրաստիճան քաղաքական այրերը, պետական այրերը, ռազմական գործիչները թող իմանան, որ վաղը ազգային ժողովում նաև քննարկվելու է մի օրենքի նախագիծ, որտեղ պետական դավաճանության համար, լրտեսության համար սահմանվելու է ամենախիստ պատիժը։ Եվ եկել է ժամանակը իրերը կոչել իր անունով եւ պատասխանատվության ենթարկել մեղավորներին։